Ողջույն, նամաստե։ Ես Սվետլանան եմ, յոգայի որակավորված ուսուցիչ, միևնույն ժամանակ կին, որ օգնում է կնոջը, դուլա եմ, և նաև հատուկ կանանց հղիների և կանանց յոգայի մասնագետ եմ, և նաև երեխաների յոգայի մասնագետ եմ, ընտրել եմ յոգայի թերապևտիկ տեսակը, այսինքն ավելի թերապիային տանող, ավելի կազդուրող, ուղող, վերականգնող տարբերակը։ Մինչ տարատեսակների մասին մի փոքր խոսելը, կուզեմ մի քիչ խոսենք նաև ինչ է իրենց ներկայացնում յոգան։ Յոգան դա գիտություն է, յոգան դա արվեստ է, ինքդ քեզ հետ, ինքդ քո համար, ինքդ քեզ հետ անկեղծ լինելու, դժվար հարց է, բայց կասեք հիմա ինչպես այսպես դժվարության մեջ, այսենց անկողմնորոշվածության մեջ, ինչպես մենք հասնենք այդ միաձուլմանը։ Երևի թե յոգա բառը հասկանալու, յոգայն հասկանալու համար պետք է հասկանանք ինչ է յոգա բառը, յոգ բառը, յոգ, յոգ, անգլերեն յոգ բառն է, կամ յոգ, իդեպ հայերեն հոգի բառը նաև յոգա բառի հետ կապ ունի, հոգ տանել, երբ որ ասում ենք, դա նույն է, ինչ որ ասենք յոգա տանենք, հա, յոգ տանենք, յոգա, յոգ նշանակում է միաձուլում։ Մեզ շատերիս թվում է, թե մենք միայն այս մարմին ունենք, ֆիզիկական մարմին ունենք, մինչդեռ հաշվի չենք առնում մեր մտքերը, մեր էմոցիոնալ դաշտը, մեր շնչառությունը, մեր ինտելեկտը և այն ամենակարևոր այն հոգևոր դաշտը, որի մասին բոլորս գիտենք և որին բոլորս ձգտում ենք, սակայն չգիտենք ինչպես դրան հասնել։ Այդ բոլորի միաձուլումը, այդ բոլորի հետ աշխատանքը հենց յոգան է, յոգը, յոգը, այդպես են սանսկրիտով ասում, յոգան է։ Այսօր մենք մի փոքր տեսանք, ինչ է իրենց ներկայացնում հղիների յոգան, հատկապես հիասքան շրջան է կնոջ կյանքում, նախ այն, որ կինը այնպիսի հորմոնալ վիճակում է գտնվում, որ կարողանում է ավելի երկար ժամանակով դիտարկել տիեզերաստեղծման օրենքները։ Եվ այդ դրա բացահայտումը ևս մեկ միաձուլման գործընթաց է։ Երբ հղիների յոգա ենք անում, ոչ միայն կենտրոնանում ենք մեր ֆիզիկական մարմնի կեցվածքների, մեր շնչառության, մեր մտքի տիրապետման վրա, այլ նաև հասկանում ենք մեր նշանակությունը կյանքում, կնոջ նշանակությունը կյանքում, կնոջ դերը կյանքում։ Եվ այ հենց այդ ամբողջ նշանակության մեջ տեսնում ենք այդ լիարժեքությունը, այդ գեղեցկությունը, այդ ամբողջականությունը։ Հղիների յոգան հատկապես հիասքանչ շրջան է, կամ հիասքանչ նաև հնարավորություն է հասկանալու ինքներս մեզ։ Տեսեք, եթե սովորական դեպքում այդքան էլ չենք հասկանում, ինչ է իրենց ներկայացնում ընդլայնումը, ապա հենց ընդաբերության պրոցեսը ամենահզորագույն մտքի տիրապետման, շնչառության տիրապետման, մարմնի տիրապետման գործընթաց է։ Եվ հենց այդ պիկին հասնելը, հենց երեխային ծնդաբերելը, լավագույն է, որ կնոջ կյանքում կարող է լինել։ Այ հենց դրանով կինը տարբերվում է տղամարդուց, և հենց դրանով կինը մի քայլ առաջ է, և դրա համար տղամարդը բերել է յոգան։ Բայց կինը, եթե հասկանա, որ հենց այդ ցավի ընթացքում, դա ցավ չէ, այլ ընդհակառակը ընդլայնում է, տիեզերա ստեղծում է, տիեզերա ծնում է, ապա իր գիտակցությունը ամբողջությամբ փոխվում է, նա դառնում է ամբողջի հետ մեկ, մեկ ակնթարթում, և հենց այդ մեկ ակնթարթի համար արժե ապրել այս մարդկային կյանքը, արժե գիտակցել մեր էությունը, արժե գիտակցել ամբողջի
հմայքը, արժե գիտակցել ինչ է սերը, յոգան սեր է, վերադառնանք կրկին յոգային, յոգան սեր է, յոգան գիտակցվածությունն է այդ սիրո, ամեն քայլին, ամեն պահին, ամեն շնչին և ամեն արտաշնչին, նույնիսկ շունչ արտաշունչ եղած այդ բացատին, շունչ արտաշնչի մեջ եղած բացատին, ամբողջ ընթացքում սիրո մեջ մնալն է։